Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Իմ երեխեքի անդորը ու առօրյան հարանվում է։ Հիմա Որովհետև 8 հարկ կախվում է, բոլոր տեղերը լավ շատ բան են անում, խախտումներով, բայց իմ երեխեքի անդորն ու առօրյան հարանվում է։ Ապագան էլ բեկալեք ձեռներդ, մենք վсё, քաշվենք մի կողմ։ Սեփական տներ կողքել գնանք քանդենք են բարձրահարկերը։ Լսի, դա Հիմա լավ էս մարդուն դա քաղաք է։ Անօրեն են թույլ տվել, ընկեր, անօրեն են թույլ տվել սեփական տան կողքը, քաղաքի կենտրոնում անօրեն են թույլ տվել։ Ընկեր ջան, քաղաքն ու գյուղը տարբեր Բա դա ամենահետամնաց քաղաքն է Երևանը։ Ճարտարապետությամբ, քաղաքաշինությամբ չի համապատասխանում ոչ մի սանիտարական օրենքի։ Սեփական ժողովուրդ մի վայրկյան։ Ժողովուրդ, տեսեք, հիմա դուք ինձ այնց հարց եք տալի, մոտիվացիան այդ այստեղ սեփական տներ են բոլոր շարերն են պաշտպանում։ Հա, դե ասենք կառուցապատողի մոտիվացիան ո՞րն է։ Չէ, նայեք, այստեղ սեփական տներ են, մի վայրկյան, սեփական տներ են, մարդիկ քաղաքից դուրս եկել են, իրենց Ավան Առինջը Կոտայքի մարզում է։ Իրենց տները ասում են ծախել են, եկել են այստեղ, որպեսզի քաղաքի աղմուկից կտրված, հիմա ու ասում են այստեղ հորեր չկան։ Հիմա ձեր մոտիվացիան այստեղ է սեփական տների հարևանությամբ, այս բազմաբնակարան շենքը կառուցելու իմաստը եւ ոնց եք այդ հարցերը լուծելու։ Հորերի մասին։ Այդ ընթացիկ կոյուղաջրերը։ Այդ հարցերը, ժողովուրդ, երբ որ քաղաքաշինական փաստաթղթերը տալիս են, կեղտոտ ջրերը գնում են կողքով գործող կոյուղ միանում են։ Հիմա որ ձեր ուզած երկու տունը տան կոյուղի պայմանական կլինի, թե չի լինի։ Տունը կծախեն եւ չտուժի դրա մեջ։ Ուզած երկու տունը տային, հարկայնության այդ խնդիրը կլուծվեր, թե չէր լուծվի։ Հիմա որ ձեր տունը տային, ձեր պահանջած տները շանտաժի լեզվով պահանջած տային, մի րոպե, այս բանը գնա, չէիք էլ գնա բողոքի, այդ ձեր բարձրաձայնած խնդիրները։ Մնացածն էլ են ուզելու, անենց որ ինձանով չէր պրծել։ Հիմա ձեր հետ եմ, դուք եք ամենաակտիվը, նույնն էլ մնացածին։ Չէ, այսինքն հիմա ասում եք այս խնդիրը կա, այս խնդիրը կա, այս խնդիրը կա, բայց երբ որ ասում եմ դուք բան եք պահանջել կառուցապատողից, չեք ստացել, նոր եք գնացել բողոքել։ Հիմա որ տային այդ խնդիրները, եթե կան, կլուծվեին, հա? Տրամաբանություն կա դրա մեջ։ Ո՞ր հարցը։